55 տարվա ընթացքում առաջին անգամ Հայաստանում ցեղասպանության 1.5 միլիոն նահատակների հիշատակի օրվա արարողությունները կորոնավիրուսի համավարակի պատճառով արտակարգ դրությամբ պայմանավորված այս տարի տեղի ունեցան աննախադեպ ձևաչափով։ Ապրիլի 23-ի երեկոյան ուղիղ ժամը 21-ին 3 րոպե ղողանջեցին Հայաստանի բոլոր եկեղեցիների զանգերը, ինչից անմիջապես հետո անջատվեցին Երևանի եւ մարզերի բոլոր փողոցների ու հրապարակների լույսերը։ Քաղաքացիները նույն ժամին անջատեցին բնակարանների լույսերը եւ պատուհանների մոտ վառեցին մոմեր կամ միացրին հեռախոսի լույսը, այդպիսով միանալով կառավարության հայտարարած լուսավար ոգեկոչման րոպե խորագրով ակցիային։ Անմիջապես հետո Ծիծեռնակաբերդի բարձունքում անմար կրակի մոտ հնչեց «Արի իմ սոխա» կորորոցային երգը։ Ծիծեռնակաբերդի բարձունքն այսօր բաց էր միայն աշխարհիկ եւ հոգեվոր առաջնորդների համար։ Առավոտյան ցեղասպանության զոհերի հիշատակին հարգանքի տուրք է մատուցել Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։ Առանց ուղեկցողների Ծիծեռնակաբերդի հուշահամալիր են այցելել վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ։ Հենց հուշահամալիրի մոտից հղած ուղերձում վարչապետը հայտարարել է, որ անցել է 1 դարից ավելի, սակայն չեն վերացված ցեղասպանության հետևանքները։ Առ այսօր Թուրքիան կատարվածի համար որևէ զղջում չի հայտնել, ներողություն չի հայցել։ Դա է պատճառը, որ մենք այսօր հայտարարում ենք, հիշում ենք եւ պահանջում։ Նախորդ դարասկզբին մեր ժողովրդին նետված մարտահրավերները այսօր էլ գոյություն ունեն։ Եվ այդ մարտահրավերներից ոչ թե մազապուրծ լինելու, այլ դրան արդյունավետ կերպով դիմակայելու միակ միջոցն ու գործիքը ուժեղ պետականությունն է, հզոր պետությունը, այնպիսի Հայաստանը, որը պատրաստ է դիմակայել անվտանգության բոլոր սպառնալիքներին։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման համար տասնամյակներ մղած պայքարը ցույց տվեց, որ ոչ մի ուժ ունակ չէ հաղթելու պատմական արդարությանը եւ ճշմարտությանը։ Հայոց ցեղասպանության ճանաչման աշխարհագրության ընդլայնումը դրա լավագույն ապացույցն է, ասվում է արտգործնախարարության հայտարարությունում։ The decades-long struggle for the international recognition of the Armenian genocide demonstrated Ցեղասպանության սարսափների միջով անցած հայ ժողովուրդը ի հեճուկս բոլոր դժվարությունների վերապրեց։ Այսօր վերստին գլուխ խոնարհելով հայոց ցեղասպանության սուրբ նահատակների հիշատակի առջև մենք վերահաստատում ենք մեր հանձնառությունը պատմական արդարության վերականգնման եւ նոր ցեղասպանությունների կանխարգելման գործին։ Ապրիլի 24-ին Ֆրանսիան հիշում է Կոստանդնուպոլսի 600 մտավորականների սպանդը, ինչը սկիզբ դրեց ցեղասպանությանը։ Հայաստանի նախագահին հղած ուղերձում գրել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Այսօր Ֆրանսիան առավել քան երբևէ հանձնառու է պաշտպանելու զոհերի հիշատակը, պայքարելու ժխտողականության դեմ եւ լուրջ դաս քաղելու այդ ողբերգական պատմության էջից։ Ինչպիսին էլ լինեն դժվարությունները, հայերը կարող են հույս դնել Ֆրանսիայի բարեկամության վրա։ Հավատարիմ իր հանձնառություններին Ֆրանսիան հայերի կողքին է խաղաղության եւ բարգավաճման հասնելու նրանց իղձերի մեջ, գրել է Էմանուել Մակրոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանին հղած նամակում Ֆրանսիայի վարչապետ Էդուարդ Ֆիլիպը գրել է, որ համավարակի ճգնաժամն իզորու չէր մոռացության մատնել այդ կարևոր պայքարը հանուն արդարության եւ պատմական ճշմարտության։ Վկայակոչելով Անատոլ Ֆրանսին Էդուարդ Ֆիլիպը գրել է. նահատակների հոսած արյունն ապարդյուն չէ, մի ուժ ձեզ հետ է, աշխարհով ցրված, սակայն զորավոր։ Մեծ Եղեռնի զոհերի հիշատակին Ծիծեռնակաբերդի բարձունքում հարգանքի տուրք մատուցելով Արցախի նորընտիր նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարել է, որ սա Արցախի հանրապետության ընտրված նախագահի իր ոչ պաշտոնական, բայց արարողակարգային առաջին միջոցառումն է, որը յուրօրինակ ուղերձ է համարում։ Հայ դատի պահանջը համամարտկային է եւ վաղեմության ժամկետ չունի։ Մեր ժողովրդի հարատեվության անվերջանալի պայքարը մենք վստահաբար շարունակելու ենք, ավելի հզորացնելով մեր միասնական հայրենիքը, նշել է Արայիկ Հարությունյանը։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը այցելել է Ծիծեռնակաբերդի հուշահամալիր հարգանքի տուրք մատուցել Մեծ Եղեռնի զոհերի հիշատակին։ Նա ծաղկեպսակ է դրել հուշակոթողին եւ ծաղիկներ խոնարել անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ։ Առավոտյան երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի անունից ծաղկեպսակ է տեղադրվել հուշահամալիրում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։
Մայրաթոր Սուրբ Էջմիածնում եւ հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու բոլոր տաճարներում դռնփակ Սուրբ պատարագ է մատուցվել ի հիշատակ հայոց ցեղասպանության Սուրբ նահատակների։ Ժամը 12-ին ղողանջել են բոլոր եկեղեցիների զանգերը ի ոգեկոչում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը Ծիծեռնակաբերդի հուշահամալիր է այցելել հոգևորականների ուղեկցությամբ։ Հոգևորականները վեհափառի գլխավորությամբ անմար կրակի մոտ հնչեցրել են հայրմերը խնկարկել։ Անմար կրակի առջև հայոց հայրապետի նախագահությամբ կատարվել է հայոց ցեղասպանության Սուրբ նահատակների բարեխոսական կարգ։ Զիքոն ярքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Եվ եւս խաղությանս Տեր աչեսո գնկակեցո եւ օրմյա։ Իր ուղերձում Գարեգին հայրապետը կոչ է արել աղոթել եւ ուխտել հանուն հայոց ցեղասպանության համընդհանուր ճանաչման ու դատապարտման ու պահանջատիրության հաղթանակի։ Որքան էլ ժամանակը մեզ հեռացնում է 1915 թվականից, մեր ժողովրդի իրավունքների հետապնդումը նոր նվաճումներ ու հաջողություններ է արձանագրում։ Անտիլիասի վանական համալիրում պատարագի ժամանակ հայտարարել է Մեծի տան Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսը։ Այսօրվա աշխարհի լեզվով մոտեցումով պետք է մեր դատը ներկայացվի ազգերին։ Թուրքիան պետք է փոխհատուցի եւ սա միայն իմ կարծիքը չէ, այդպես է ասում միջազգային օրենքը, ասել է Արամ հայրապետը։ 1915-ին Մարտ կորոնավիրուսներուն գողմե որոնք կոչվեցան թանատներ, էնվերներ, ուզեցին հայ ժողովուրդը փակաղի մեջ տնել։ Պատմությունը գվգայ է, թե իրենք փակաղի մեջ տրվեցան, եւ մեր ժողովուրդը մնաց ճակատապած ու հբած պատմության մեջ եւ աշխարհին դիմաց։ Եվրոպական ժողովրդական կուսակցությունը հարգանքի տուրք է մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ ԵԺԿ Facebook-յան պաշտոնական էջում հրապարակված հայտարարության մեջ մասնավորապես ասված է. «Մենք Թուրքիային կոչ ենք անում ճանաչել իրենց անցյալը եւ դրանով իսկ հարթել թուրք ու հայ ժողովուրդների իրական հաշտեցման ճանապարհը»։ Նոր հարավային Ուելսի վարչապետ Գլեդիս Բերեջիկլյանը Twitter-ում գրել է. «Այս կարևոր օրը ապրիլի 24-ին մենք հարգում ենք հայոց ցեղասպանության 1.5 միլիոն զոհերի հիշատակը»։ Հունահռոմեական ըմբշամարտի օլիմպիական չեմպիոն, աշխարհի եռակի, Եվրոպայի հնգակի, եվրոպական խաղերի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը Instagram-ի իր պաշտոնական էջում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա նվիրված գրառման մեջ նշել է. «Մոռացում չկա, մեր խորին խոնարհումը սրբադասված զոհերի հիշատակին, ձեր պայքարի շարունակությունն ապրում է մեր մեջ»։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի եւ իտալական Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը Twitter-ի իր պաշտոնական էջում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա նվիրված գրառում է արել. «Այս տարվա ապրիլի 24-ին ստիպված ենք մնալ տանը, սակայն մենք շարունակում ենք միասին ոգեկոչել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Հարգենք հիշատակը, հարգենք կյանքը, երբեք չենք մոռանա»։ Չարերեսված ամեն հանցանք կարող է կրկնվել եւ դա ոչ միայն հայերին է վերաբերում, այլև ցանկացած ժողովրդի։ Թուրքական մամուլում հայտարարել է Թուրքիայի խորհրդարանի հայ падգամավոր Կարո Փայլանը։ Նա հիշեցրել է, որ անցել է 105 տարի, սակայն հայոց ցեղասպանությունը կազմակերպած երիտուրք առաջնորդների անունով փողոցներ կան Թուրքիայում։ Տասնյակ խորհրդարաններ են ճանաչել հայոց ցեղասպանությունը, սակայն դրանք մեր վերքը չեն ապաքինել։ Ես վաղն առաջարկ եմ անելու խորհրդարանին առերեսվել եւ այդ հանցանքին անուն տալ, ասել է Փայլանը։ Թուրքիայի մարդու իրավունքների միությունը Թուրքիայի իշխանություններից պահանջել է ճանաչում, ներման հայցում եւ փոխհատուցում։ Ապրիլի 24-ը հայերի, ասորիների եւ հույների դեմ իրականացված ցեղասպանության խորհրդանշական օրն է, հիշեցրել են հայտարարության հեղինակները։ Այսօր հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցն է եւ ես այնքան հպարտ եմ, որ Ամերիկան ճանաչել է այն։ Ես ցանկանում եմ ձեզ հետ կիսվել համատեղ աշխատանքով, որը ստեղծել են ցեղասպանության զոհերի թոռները։ Twitter-ի եւ Instagram-ի իր միկրոբլոգում գրել է Քիմ Քարդաշյանը եւ կարճամետրաժ ֆիլմ հրապարակել, որը ստեղծվել է երաժիշտներ Արամ Բաժակյանի, Ալան Սեմերջյանի եւ նկարիչ Գևորգ Մուրադի համագործակցության արդյունքում։ Russian Today գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանը ներկայացրել է իր ընտանիքի պատմությունը։ Հիշելով իր նախատատին, Սիմոնյանը գրել է, որ նա չէր կարողանում կարդալ եւ գրել, բայց իրեն սովորեցրել է աղոթել, վախենալ Աստծուց եւ չվախենալ մարդկանցից, բացի նրանցից, ում ձեռքին յաթաղան կա։ Հայտնի լրագրողի երկու նախատատի բոլոր ազգականները սպանվել են, իսկ նրանք հրաշքով են փրկվել։ Ոչ ոքի թույլ չենք տա մոռանալ, գրել է Սիմոնյանը։ Հայտնի շոումեն կատարերգու Միխայել Գալուստյանը Instagram-ում հրապարակում է արել հիշատակ հայոց ցեղասպանության զոհերի։ Ես հայ եմ, ես 3000 տարեկան եմ, գրել է նա Հայաստանի ու հայերի մասին տեսահոլովակ հրապարակելով, որի հեղինակը ռեժիսոր Սարիկ Անդրեասյանն է։ Ֆիլմին արձագանքել են Գալուստյանի բազմաթիվ հետևորդներ։
Ռուս հայտնի լրագրող հեռուստահաղորդավար Վլադիմիր Սոլովյովը հրապարակել է ամոռուկի լուսանկարը որպես հայոց Եղեռնի գլխավոր խորհրդանիշ։ Օսմանյան կայսրությունում հայոց ցեղասպանության 105-րդ տարին է, հանցագործություն առանց վաղեմության ժամկետի, իր հրապարակումը մակագրել է լրագրողը։ Կորոնավիրուսից մահացել է եւս 3 մարդ Հայաստանում ապրիլի 24-ին ժամը 11-ի դրությամբ նոր կորոնավիրուսով վարակվելու 73 նոր դեպք է գրանցվել։ Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի տվյալով կորոնավիրուսով վարակվածների թիվը հասել է 1596-ի։ Այս պահին բուժվում է 841 մարդ, ապաքինվել է 728-ը, 27 պացիենտ մահացել է։ Սանկտ Պետերբուրգից չարտերային չվերթով հայրենիք է վերադարձել Հայաստանի ավելի քան 230 քաղաքացի։ Օդանավով Հայաստան են տեղափոխվում նաև ռուսական կողմից Հայաստանին փոխանցված կորոնավիրուսի ախտորոշման թեստերը, ռեագենտներն ու առաջին անհրաժեշտության պարագաները։ Մեր քաղաքացիներին ավիատոմսերով ապահովել է Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Հայաստանի ավելի քան 2000 քաղաքացի շարունակում է մնալ հերթագրված եւ ազգականների մոտ կամ դեսպանության տրամադրած կացարաններում սպասում է մեկնելու իր հերթին։ Facebook-ում գրել է Ռուսաստանում Հայաստանի դեսպան Վարդան Տողանյանը։ Նա հիշեցրել է, որ այս ամսվա ընթացքում կազմակերպվել է 7 չարտերային չվերթ, ապահովելով մոտ 1500 քաղաքացու վերադարձը Հայաստան։ Հանրապետության տարածքում ապրիլի 25-ին շրջաններից գալի մասում սպասվում են տեղումներ, առանձին վայրերում հնարավոր է ամպրոպ եւ կարկուտ։ Երևանում եւս սպասվում են անձրև եւ ամպրոպ։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում սպասվում է 4-ից 6, վաղը ցերեկը 11-ից 13 աստիճան տաքություն։